մեր հայրենակիցները ապօրինաբար կալանավորվել եւ պահվում են։ Նրանցից մեկն է նաեւ բարերար Ռուբեն Վարդանյանը, ով որ ինչպես արդեն տեղյակ եք 20 օր է հացադուլ է հայտարել, նրա առողջական վիճակի մասին նույնիսկ այս պահին էական որևէ տեղեկություն չունենք։ Վերջին միայն լուրը այն էր, որ ամսի 20-ին նա կարողացել է զանգահարել իր հարազատներին եւ հայտնել այն մասին, որ իրականում նույնիսկ առողջության ստուգման հետ կապված որևէ քայլ չի կատարվում, միայն ճնշումն են չափում, ինչը նշանակում է, որ բացի ամենից նաեւ շատ ծայրահեղ հակահումանիստական քայլեր են կատարվում այնտեղ, եւ աշխարհը պետք է սա իմանա եւ հասկանա, որ մենք միայն չպետք է զբաղվենք ցեղասպանությունը հիշելով, ինչը որ շատ-շատ կարեւոր է, մենք ամեն տարի, բայց նաեւ արձանագրենք, որ ցեղասպանությունը շարունակվում է։ Այսինքն վերջին զանգը եղել է ապրիլի 20-ին։ Այս պահին այն տեղեկությունները, որոնք որ մեզ հայտնի են ընտանիքից, այո, զանգահարել են ընտանիքին, շատ կարեւոր է նաեւ հասցնել այն ուղերձը, որ ընտանիքը պահանջում է, որպեսզի Կարմիր խաչի միջազգային կոմիտեն հնարավորություն ստանա այցելելու եւ ստուգելու Ռուբեն Վարդանյանի առողջական վիճակը, եւ մենք բոլորով միասին ընկերներով եւ գործընկերներով եւս միանում ենք այդ պահանջին։ Պետք է հասկանալ, որ սա իրականում ծանրագույն հանցագործություն է, այն ինչ որ կատարվում է, աշխարհը պետք է տեսնի, հասկանա, եւ թե հումանիստական անհատական առումով, թե պետական, թե համաշխարհային տեսանկյունից սա իրականում խայտառակություն է, սա աշխարհի ամոթն է, սա համաշխարհային ամոթ։ Արձագանքներ այդ նույնը։ Վարդանյանի այս հրավերումը կարող ենք համարել նրա խաղաղության մրցանակի առաջադրելու հետևանք։ Ես այս առումով որևէ տեղեկություն չունեմ, թե ինչ հիմքով եւ ինչ գաղափարներով է առաջադրվել Նոբելյան մրցանակի, բայց բնականաբար կարելի է ենթադրել, որ սա նաեւ հիմքերից մեկն է։ Ռուբեն Վարդանյանի արձագանքները, դուք ասում եք, որ Մարիով եւ այլն արձագանքներ հետ քաշ, Կարմիր խաչի արձագանքների մասով ինչպիսին է իրավիճակը, կան գողացում են, թե լուր են, ինչ ինչպես դու նկարագրեք այդ իրավիճակը։ Ես կարծում եմ այն ծայրահեղ ողբերգական հանցագործ քայլերի առումը, որ այս պահին իրականացում է Ադրբեջանում, մեր հայրենակիցների նկատմամբ, բոլոր հայրենակիցների 23%, համաշխարհային միջազգային արձագանքը համաչափ չէ, եւ մարդիկ պետք է հասկանան ամբողջ աշխարհում, որ սա միայն Հայաստանի կամ միայն կոնկրետ մարդկանց խնդիր չէ, սա քաղաքակրթության, քաղաքակիրթ աշխարհի ամոթն է, այն ինչ որ այս պահին տեղի ունենում Բաքվում։ Իսկ ինքը պատրաստվում է, այսինքն եթե ցինքաթում, ինչ ասել, ինչքան է պատրաստվում շարունակել հացադուլը, ինչ որ պայ հնարավոր է դադարեցնի, թե դրա միակ պայմանն է, ինչպես հայտարարվել է ազատությունը։ Հերախոսա զրույցի մասին միայն ունենք այն տեղեկությունները, ինչ որ ընտանիքը հայտնել է, որ նա ամսի 5-ից սկսած հացադուլ է հայտարարել, եւ նրա առողջական վիճակը բնականաբար լրջագույն անհանգստություն է առաջացնում բոլորիս մոտ, եւ մասնարարապես ընտանիքը հիմա չափազանց անհանգստացած է այդ խնդրով, եւ սա էլ եւս մեկ անգամ հուշում է, որ մարդասիրական բոլոր նպատակներից ելնելով միջազգային բոլոր իրավապաշտպանները, պետությունները, ամբողջ աշխարհը պետք է միավորվեն, որպեսզի այս խայտառակությանը վերջտրվի։ Իսկ Հայաստանի իշխանությունների արձագանքը ինչպես է գնահատում, եւ հարցարակ բարձրացվեց այդ հարցը, թե ոչ նույն իրավական կառույցների կողմից, մարդու իրավունքների պաշտպանի կողմից առհասարակ, եւ ոչ միայն Ռուբեն Վարդանյանը, նաեւ ռազմաքաղաքական մյուս ղեկավարների հետ կապված կալանավորման գերեվանը։ Տեսեք, շատ կարեւոր է հասկանալ, որ սա Ռուբեն Վարդանյանի ընկերների նախաձեռնությունն է։ Ես որպես Ռուբեն Վարդանյանի ընկեր եւ գործընկեր նաեւ փորձել եմ որոշակի օրեն կազմակերպել այդ նախաձեռնությունը, եւ որևէ կապ կամ առնչություն չունեմ պետական մարմինների գործողությունների հետ, դա եւ հետեւաբար նաեւ գնահատական չեմ կարող տալ։ Ուղղակի ջանքերին առնչվող ձեր դիտարկման բավարար ջանքեր կործատվում է ձեզ համար։ Ես կարծում եմ ամբողջ աշխարհում ջանքեր, բավարար ջանքեր չի գործադրվում, սկսած Հայաստանից ավարտած մնացած բոլոր երկրներով, որոնք որ պետք է հասկանան, նախ տեսնեն, թե ինչ աստճանի հանցագործ ցեղասպանական հայտարարություն է տեղի ունենում։ Ես որքան գիտեմ, արդեն դատավարական պրոցեսը պետք է սկսված լինի։ Կարծես թե հետաձգում է, հնարավոր է, որ Ադրբեջանի իշխանությունը